Մարդը նամակ է գրում, նամակ է գրում, նամակ է գրում, նամակ է գրում, սոցիալական բանի աջակցություն, բնականաբար ինչ որ աջակցություն ցույց ենք տալիս, երկրորդ նամակն է գալիս, երրորդ նամակն է գալիս, ի վերջո նախարար, ես էլ անդադ բան եմ անում, կամ օգնականներից, կամ խորհրդականներից որ մեկին, կամ նախարարին, նախարարը ուղարկում է տան ֆոտոները։ Ես նայում եմ, չեմ կարող հավատամ այդ բանին։ Տանը տեղ չկա։ Ասենք տունը ինչ վիճակում է, հասկանում եք, նորոգած է, նորոգած չի, չես էլ կարա հասկանաս, նորոգած է, նորոգած չի։ Որովհետև մեջը այնքան ոչ մի արկղ ինչ որ բան, չեմ ուզում ինչ որ բան ասեմ, որ վիրավորական ենթատեքստ ունենա, բայց նայում ես, շշմում ես, ասում ես, բայց ինչ կապ ունի էս տան էս վիճակը, 5000 դրամ ավել ունես, թե պակաս ունես, կամ ունես, թե չունես։